Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է առավել մոտ լինել Եվրամիությանը, այնքան ինչքան Եվրամիությունը դա հնարավոր կհամարի։ Ասում է հետևյալը. Հարգելի եվրոպացիներ, մենք սեփական օրակարգ չունենք, որքան մեզ ողորմակ, այդքան էլ կընդունենք։ Արդյունքում Եվրամիությունը որևէ առանձնահատուկ եւ նախորդ տարիներից չտարբերվող ֆինանսական օժանդակություն ցույց տալով Հայաստանին մեզ զգուշացնում է. Ձեր տարածաշրջանում մեր հիմնական գործընկերը Թուրքիան է, այնպես որ լսեք եւ հնազանդվեք։ Հիմա էլ վարչախմբի սպասարկումները նոր կեղծ օրակարգ են առաջ քաշել, իբր Հայաստանի Եվրոանդամակցության թեմայով հանրակրվե։ Մի այնպիսի խանդավառությամբ են այդ մասին խոսում, ասես Բրյուսելում մեզ անհամբեր դռները լայն բացած սպասում են։ Երկրի մոտալուտ կապիտուլյացիայի թեմայից շեղելու համար վարչախումբը հայ հասարակությանը որոշել է զբաղեցնել նոր թեմայով՝ դեպի Եվրոպա վիզաների ազատականացում, որի շուրջ բանակցությունները սկսվել են։ Սա մակերեսն է, իրականում ճիշտ հակառակն է։ Ամիսներ առաջ փոխարտ գործնախարար Պարուհի Հովանեսյանը պնդել էր, թե այս հարցում հետընթաց ունենք։ Իսկ ահա օրինակ Չեխիայի դեսպանությունն էլ այնքան է բարդացրել Եվրամիության վիզայի տրամադրումը, որ դա խաղարկությամբ է լինելու, պատահականության սկզբունքով։ Եվրոպական շատ դեսպանատներ մերժում են անգամ մաքուր վիզային պատմություն ունեցող շատ քաղաքացիների։ Բացի այդ, վիզաների չեղարկման բանակցությունները տևում են տարիներ, կարող է տևել անգամ մի քանի տասնյակ տարի, քանի որ Եվրամիության անդամ բոլոր 27 երկրները պետք է առանձին-առանձին վավերացնեն այն։ Եվրախորհրդարանի վերջին ընտրություններում, ի դեպ, աչերը, այսինքն հակամիգրացիոն քաղաքականության կողմնակիցները, մեծամասնություն են։ Եվրամիության դիրքորոշումը Հայաստանի հանդեպ ամիսներ առաջ Անտալիայի դիվանագիտական ֆորումում լավագույնս արտահայտեց Հարավային Կովկասում Եվրամիության ներկայացուցիչ Տոյվո Կլարը, բառացիորեն ասելով, որ իրենց տարածաշրջանային գործընկերը Թուրքիան է, և հենց նրան է պետք լսել։ Սա ի պատասխան նրանց, ովքեր պնդում են, թե իբր Բրյուսելում մեզ սպասում են։ Թերևս մենք պետք է ցույց տանք, որ մեզնից արժեք ենք ներկայացնում, ոչ թե Թուրքիայի կցորդն ենք ուզում լինել, ու այդ ժամանակ մեզ իրապես կսպասեն Եվրոպայում։ Ինչ վերաբերում է հնարավոր անդամակցությանը, ապա անգամ անդամության թեկնածուի կարգավիճակ Հայաստանին ոչ ոք չի պատրաստվում շնորել այնտեղ, էլ ուր մնաց Եվրամիության անդամ դառնանք։ Ի դեպ, այդ հարցով հանրակրվե չի էլ կարող անցկացվել, դա կլինի ապօրինի։ Հայաստանի սահմանադրության և հանրակրվեի մասին օրենքով հստակ սահմանված են այն հարցերը, որոնք կարող են և պետք է դրվեն հանրակրվեի։ Դրանք են սահմանադրության ընդունումը և փոփոխումը, պարտադիր հանրակրվեի միջոցով են լուծվում նաև վերպետական միջազգային կազմակերպություններին Հայաստանի անդամակցության և երկրի տարածքային փոփոխությանը վերաբերող հարցերը։ Ասել կուզի, Արամ Սարգսյանն ու ընկերները պարզապես մոլորեցնում են մեր շատ հայրենակիցներին։ Իսկ ո՞րն է այս ամբողջ թատրոնի կամ օրինակ վիզաների դյուրացման մասին խոսելու գինը։ Հայաստանում ժողովրդավարական բարեփոխումներ էլ չկան, հետևաբար սա ինչ-որ ժեստ է, բոնուս, թե հերթական քաղցրաբլիթ է, որ օրինակ հայ-ադրբեջանական հարաբերություններում կրկին նշաձողի չեցվի, կամ օրինակ հակառուսական հրետորաբանությունը ուժեղացվի։ Երբ Հայաստանին 10 միլիոն եվրո տրվեց խաղաղության հիմնադրամից, Հունգարիան վետո դրեց այդ որոշման վրա, այն հանելով միայն, երբ Եվրամիության այլ միջոցներից 10 միլիոն էլ հատկացվեց Ադրբեջանին ականաձերծման աշխատանքների համար։ Եվրամիության ռազմական հենքը ՆԱՏՕ-ն իր ոտքը հիմնավորում է այստեղ, դերևս քաղաքացիական դիտորդների տեսքով, որոնցից ոմանք եվրոպացի չեն։ Չմոռանանք Կլարի ասածը, ՆԱՏՕ-ի անդամ և Եվրամիության հիմնական գործընկեր Թուրքիայի դերի մասին։ Հետևաբար, ով պիտի շուտով համալրի Հայաստանում տեղակայված այդ դիտորդների շարքերը, դժվար չէ գուշակել։ Մինչ այդ, Ադրբեջանը Եվրամիության հետ կնքում է պատմական համաձայնագիր, որն Ալիևին թույլ է տալիս տարածաշրջանային գերակայություն ունենալ, փոխարեն է Եվրոպային առաջարկելով այլ ընտրանք ռուսական էներգակիրներին։ Եվրոպան այսօր կախված է ադրբեջանական էներգառեսուրսներից, դրանք հենց մեր քթիտակով են հասնում Եվրոպա։ Մերձավոր արևելքում ապրելով, թշնամիներով շրջապատված լինելով, սրանք մեզ ստում են, թե իբր Եվրամիության անդամ ենք դառնալու, երբ անգամ պետության անվտանգությունը չենք կարողանում ապահովել, որևէ դաշնակից չունենք, և գոյաբանական սպառնալիքը միայն խորանում ու ահագնանում է։ Եթե Էմանուել Մակրոնը կամ Շարլ Միշելը չեն կարողանում պարտավորեցնել Ադրբեջանին դուրս գալ ջերմուկից, նրանք առհասարակ ինչ խնդիր կարող են լուծել մեզ համար։ Արդյոք Եվրոպան ունի անվտանգություն, որը կարողանա մատուցել Հայաստանին։ Իհարկե ոչ, Եվրոպան ինքն է անվտանգություն ներկրում Ամերիկայից։ Իրենց ժողովրդավարական ուժեր անվանող արևմտամոլ խմբակը որևէ կապ չունի իրական եվրոպական արժեքների հետ։ Նրանց նպատակը Հայաստանի ուկրաինացումն է, սրանք արկածախնդիրներ են և իրենց քայլերով շատ ծանր հետևանքների են բերելու երկիրը։
Փոխանակ իրականացնելու դերևս 2017-ին Հայաստանի եւ Եվրամիության միջև կնքված ՍԵՊԱ-ն, որը հնարավորություն էր տալիս Եվրոպայի հետ հարաբերություններ կառուցելու առանց աշխարհակաղակական կուրսը փոխելու, Պարագլուխը որոշել է Բրյուսելյան քաղցրաբլիթները ծառայեցնել հոգուտ ՍԵՊԱ-ական իշխանության երկարաձգման, ընդ որում այսքանից հետո էլ դժգոհ է եվրոպական օգնության ցավալներից։ Այսպես ասած, հայցորդի կամ խնդրարկուի կարգավիճակում չէ, դա ըստ էության մենք մեր անելիքները գիտենք, մեր գործընկերները պետք է ճշտեն իրենց անելիքները, եւ ինչու եմ այսպես ասում, որ ըստ էության ժողովուրդ մեր հեղափոխությունից հետո մենք մասնավորապես Եվրամիությունից լսել ենք բազմաթիվ հայտարարություններ, ողջունող հայտարարություններ, բայց ըստ էության քաղաքականության մեջ առայժմ որևէ շոշափելի փոփոխություն չկա, այսինքն Եվրամիության քաղաքականությունը նույնն է, ինչ 4 ամիս առաջ, 3 ամիս առաջ։ Միգուցե Պարագլուխը մտածեր, թե ինչու է Բրյուսելն այդքան դժկամությամբ վերաբերվում իրանձին, ինչը ինքն էլ ընդունում է։ Միգուցե հետ հայացք գցեր դերևս 2017-ին իր իշխանավարումից առաջ Հայաստանի եւ Եվրամիության միջև կնքված հիմնարար փաստաթղթին, որտեղ իդեպ Արցախի ինքնորոշման մասին հիշատակում կա։ Միգուցե ի վերջո վերականգնվեր 2000-ականներին եւ հատկապես 2010-ականներին Եվրամիության հետ բարձր մակարդակի ինստիտուցիոնալ փոխգործակցության տեմպը, թե իբր դեպի Եվրոպա գլխակորույս ընթացքը նրան հետաքրքրական է բացառապես մեկ համատեքստում. ՍԵՊԱ-ական իշխանավարումը երկարաձգելու, ինչև երբ։ Որոշիր հարգելի քաղաքացի, թե որ երեսն է ճիշտ։